Նորից բարև ձեզ, ես եմ Անժելա Թովմասյանն է, Հայելի ակումբի YouTube-յան էջում, մենք ուղիղ եթերում ենք, ոչ միայն Հայելի ակումբի YouTube-յան էջում, այլ էջերում էլ կարող եք հենց հիմա փնտրել եւ գտնել մեզ ուղիղ եթերում։ Իմ հյուրն է Ազգային օրենսդրության խորհրդի նախագահ Արա Հակոբյանը։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մեր բոլորի ուշադրությունը կենտրոնացած է վաղվա հանրահավաքին, նախատեսվում է մեծ, ինչ որ իմաստով աննախադեպ հանրահավաք, ինչ նպատակով, ինչ օրակարգով, ինչ անելիքով, ինչ ասելիքով, քանի որ դուք հիմա ճիշտ է ասում են 17 կուսակցություն ենք ասում, 17 կուսակցություն ենք ասում, բայց վաղուց արդեն այն ընդլայնվել է, հա, փրկության շարժում է, իբրև փրկության շարժում է ձևավորվել, բայց այն արել դուք ձեն առաջին կուսակցություններից եք եղել, որ միացել եք այս պայքարին։ Խնդրեմ, ինչ է սպասում իջարդում վաղվա սպասելիք հանրահավաքում։ Տեսեք, վաղվա հանրահավաքը երկար ժամանակ նախապատրաստվում է փաստորեն եւ ակնկալիքները մեծ են այն իմաստով, որ կարծում ենք մասնակցությունը ժողովրդի մեծ կլինի, որովհետեւ ժամանակ ունեցավ ժողովուրդը որոշակիորեն հասկանալ, թե ինչ իրավիճակում ենք մենք գտնվում, ժամանակ ունեցավ որոշակիորեն սքի եւ վշտի մտքերով ապրելով հանդերձ հասկանալ, որ պետքա դրա դեմ առնել, որովհետեւ դա շարունակություն չունենա, ժամանակ ունեցավ հասկանալ, որ զիջումները, որ մենք ունեցանք եւ կորուստները, որ մենք ունեցանք Արցախյան երրորդ պատերազմում, դա միայն Արցախին եւ Լեռնային Ղարաբաղին չէր վերաբերվում, այլ վերաբերվում է նաեւ ուղիղ Հայաստանի Հանրապետությանը եւ կորուստները եւ տարածքային եւ մարդկային շարունակվում են, ժամանակ ունեցավ հասկանալու, որ ինքնիշխանությունը, որ մենք կորցրեցինք Արցախի նկատմամբ, այդ ինքնիշխանության կորուստը ինքնիշխանությունը վտանգված է, կորուստը առարկայական է դառնում նաև Հայաստանի Հանրապետության համատեքստում եւ այդ ամբողջը մենք կարծում ենք կբերի նրան, որ վաղը կլինի ընդվզման լուրջ, այսինքն սթափվելու, իմի բերելու, հա, սթափվելու, իմի բերելու եւ լուծումները տեսնելու։ Եվ լուծումները տեսնելու։ Եվ ի վերջո լուծումները որոնք են հաճախ հարց առաջանում, բայց ինչ գործողություններ պետք է անենք։ Ոչ թե հաճախ, անվերջ, առաջին, այսինքն երրորդ հանրահավաքից հետո այլևս հանրությունը սպասում է գործողությունների։ Դե տեսեք, այդ գործողությունները այն ներողություն, ես նորեն այդ հարցը տվեցի, այն ինչ որ ասում են գրանք հրապարակ պիտի իրենք խոսեն ներկայացնել, մենք դրա մասին գիտենք։ Նիկոլ Դավաճանն է, հանձնել է, շարունակում է հանձնել, լուծի համագործակցել է եւ այլն եւ այլն։ Մենք դրա մասին գիտենք։ Այլևս չենք ուզում դրա մասին լսել կամ չգիտեմ, ուզում ենք լսել, բայց համենայնդեպս այդ տեղը չի։ Մենք ուզում ենք գործողություններ։ Սահմանադրական է թե հակասահմանադրական է, այն ամենայն ես համաձայն եմ մտքի հետ, որ այլևս ասված է փաստորեն ամեն ինչ մեր ռազմաքաղաքական վերնախավի վերաբերյալ, հա, այս պատերազմում եւ միջ պատերազմական եւ հետպատերազմական ամբողջ փուլում նրանց պահվածքի եւ նրանց հակապետական եւ ապազգային նպատակների վերաբերյալ եւ նորից կենտրոնանալ դրա վրա, ես կարծում եմ արդեն այդքան իմաստալից չի։ Առաջնային խնդիրը թե ինչ պետք է անել։ Եվ երբ որ խոսում ենք ինչ պետք է անել, այստեղ անպայման ակնկալում են, որ հանդիմությունը տարբեր ձևաչափերով, այդ թվում 17-ի կամ շարժման ձևաչափով ինքնա անելու կամ ինքնա առաջարկներ անելու։ Այո, առաջարկներ հանդիմությունը կարող անել, բայց անել առանձին հանդիմությունը որպես կառույց չի կարող, եթե դրան չի մասնակցում ամեն առանձին մտահոգ եւ մեր երկրի ապագայով տարված եւ դրա համար պայքարող քաղաքացին, պայքարող հայը, պայքարող հայությունը ընդհանուր առմամբ, բայց մասնակցությունը հարգելիներս, հայրենակիցներ, մասնակցությունը անհրաժեշտ է։ Ցանկացած ձևաչափ, անդիմադիր ձևաչափ չի կարող հասնել արդյունքի, չի կարող լինել արդյունավետ, եթե հայրենակիցը մեր, եթե հայությունը չի մասնակցում այդ շարժմանը, չի մասնակցում այդ պայքարին։ Այդ պայքարը անդիմության համար չի։ Այդ պայքարը ի վերջո իշխանության համար չի։ Այդ պայքարը ամեն մեկիս ապագայի համար է, Հայաստանի ապագայի համար է, Հայաստանի ինքնիշխանության համար է։ Մենք պետք է դա այդպես ընկալենք, դա պետք է խիստ անձնական դիտարկենք եւ մասնակցություն ունենանք։ Շատ լավ։ Օրակարգի հետ կապված ինչ որ բաներ ունեք, թե դե օրակարգի հետ օրակարգը հանրահավաքի ընթացքում համապատասխան առաջարկություններ նախատեսվում է անել, հա, եւ իհարկե կրկնվում եմ այդ իմաստով, իհարկե դա ուղիղ կապվածություն ունի նաեւ այն մասնակցությունից եւ ընդգծման այն չափից, որ մենք ունենանք այդ օր։ Տեսեք, քիչ առաջ այստեղ Արթուր Ղազինյանն է, մեկ Հայաստան կուսակցության նախագահ, եւ մենք շտապ հրատապ զանգ ստացա
ես ասեմ եւ երեքել ենք այդ զանգը ստացել, որ Չարենցավան քաղաքում Եղեգնաձորում տարբեր մարզերում սկսել են քրեական հետապնդումներ, ակտիվին հրավիրում են ԱԱՑ, պահում են այնտեղ, չգիտեմ, փոշտանգումներ կամ ինչ բաներ, ինչ եք դուք ինչով կարող եք ինչ կարող եք հիմա իրենց ասել, ինչու ոչ նաեւ իշխանությանը ասել, ինչ կոչով կարող եք դիմել եւ ինչով կարող եք օգտակար լինել։ Տեսեք, երբ որ դուք խոսում եք ակտիվի մասին, ակտիվը նկատի ունեք բնականաբար պայքարի ակտիվ։ Այո, պայքարի Նրանք այն ակտիվ մարդիկ եւ այն կազմակերպությունները եւ այն առաջնորդողները եւ այն առաջնորդողները, այո, որոնք պայքարում են այս իշխանության դեմ։ Ես ասեմ, պարոն Հակոբյան, եթե այդ վերնախավի քաղաքական է, անդիմադիր պայքարողներ մենք տեսնում ենք, նրանց բոլորին հրավիրում են քրեական գործեր, ԱԱՑ եւ այլն, բաժնի դրանով չեն բավարարում։ Նաեւ մարզերում էլ եւս այդպես սկսել են շատ ակտիվ այն միջին, հա, ակտիվություն ունեցող կամ բանով աչքի ընկող քաղաքացիների նկատմամբ եւս։ Դա բնական է, որովհետեւ մենք ապրում ենք այսօր արդեն աներբա կարելի է դրա մասին ասել, ոստիկանապետության ներքո եւ բոլոր իրավապահ մարմինների հնարավորությունները օգտագործվում են, որպեսզի պայքարող տարը մեր հանրության ճնշվի եւ որոշ պարագաներում նաեւ կալանավորվի եւ ձերբազատվեն այդ ձեր ասած ակտիվությունից եւ այդ ակտիվից պետք է շարունակել պայքարը։ Պետք է դա հաշվի առնել, որ մենք գործ ունենք այդպիսի իշխանակարգի հետ, այդպիսի իշխող անձնավորության հետ եւ պետք է դրա հետ համակերպվել այդ իմաստով եւ պայքարել։ Համակերպվել ոչ թե իրեն համակերպել, այլ համակերպել, որ մեր դեմ տեսքոշ են պայքարելու եւ համարժեք արձագանքել դրան։ Պետք է հասկանալ, որ անհանդուրժողականությունն է տվյալ դեպքում այն գործիքը, որը մենք պետք է կարողանանք Նիկոլ Փաշինյան եւ իր իշխանախումբը զրկել կառավարման լծակներից։ Անհանդուրժողականությունը թշնամու նկատմամբ, ինչպես ներքին թշնամու, այնպես էլ արտաքին թշնամու։ Սա է այն ձևաչափը, որով մենք այդ կենաց եւ մահու կռիվը կհաղթենք։ Միայն սա է այդ ձևաչափը։ Տեսեք, մի զգայուն թեմա եմ ուզում անդրադառնալ, անհայտ կորածների հարազատներ, գերության մեջ գտնվողների հարազատներ։ Ես գիտեմ, որ շատերը խուսափում են իրենց հրապարակալիչ որ խոսք ասել կամ գնալ հանդիպել, զրուցել, մտածելով, որ իրենց մեջ կարող առաջանալ, որ սա շահարկվում է։ Ինչ ունեք իրենց ասելու եւ ի վերջո տեսեք, գերիների հարցն է, անհայտ կորածներին գտնելու որոնողական աշխատանքներն է։ Ի վերջո սրա հիմքում այս քաղաքական լուծումը չէ, որովհետեւ ժամանակը ցույց տվեց, որ այս իշխանությունը նախ բերեց այս ամեն ինչին, չէ, երբ կորցրեցին տարածք եւ ворթիներին եւ չգիտեմ, այս ամեն ինչը մենք ունեցանք, բացի դրանից հիմա էլ չի կարողանում, արդեն կարծեմ 3.5 ամիսը բավարար է, որ հասկանանք, թե այս իշխանությունը դարապես ինչ որ մի բան իր զորույ անել, թե ինչ ունեք ասելու իրենք կան հրապարակ եւ ինչ կոչով, ինչով։ Տեսեք, այս իշխանությունը այս ռազմաքաղաքական վերնախավը գործող առաջին պատասխանատուն է եւ առաջին մեղավորն է այս ամենի համար։ Եթե ոչ միակ պատասխանատուն է եւ միակ մեղավորը։ Եվ այդտեղ ձեր ասած Գյան թեմանակյակ երևարված մեր հայրենակիցները, անհետ կորած մեր հայրենակիցները։ Եվ խնդիրը նրանում է, որ անհետ կորածի եւ երևարվածի հետ կապված մենք շարունակություն ունենք այսօր։ Այսինքն ոչ միայն արդեն երևարվածներին չեն կարողանում ետ բերել, այլ շարունակում են երևարել եւ շարունակում են մարդիկ անհետ կորել։ Այսինքն քանի դեռ կա այս իշխանությունը, այդ գործընթացը շարունակվելու է մեկ։ Քանի կա դեռ այս իշխանությունը վերադարձ մեր գերիների արդյունավետ վերադարձ հնարավոր չի, որովհետեւ նրանք այդ պատասխանատվությունից խուսափում են։ Մի անգամ չի որ իշխանության ներկայացուցիչները իրենց վրայից թափել են այդ պատասխանատվությունը, ասել որ դրանով զբաղվում է Ռուսաստանը, դրանով զբաղվում է անգամ անձամբ Պուտինը կամ Մուրադովը, էլ չգիտեմ ով, բացի իրենցից։ Եվ այստեղ այս զգայունությունը կա, որտեղ դա շահարկվում է հենց նույն իշխանության կողմից, ասելով մեր դժբախտ հայրենակից հարազատներին, գերեվարվածներին, ծնողներին, եղբայրներին եւ քույրերին, որ գիտեք, այս ընդդիմությունն է համահանում եւ մեզ թույլ չի տալիս, որ մենք գերիներին հետ բերենք։ Դա կեղծիք է, հերթական մանիպուլյացիա։ Դա մանիպուլյացիա, ժողովուրդ ջան, հարգելիներս, իմ հարազատ հայրենակիցներ պետք է հասկանալ։ Այս քաղաքական իշխանության օրոք այդ հարցը արդյունավետ չի լուծվելու։ Քաղաքական խնդիր կա, քաղաքական խնդրի լուծման պարագայում մենք բոլորս այսօր ովքեր ընդդիմություն են եւ վաղվա իշխանություններն են, որ լծվելու են այդ պատասխանատու լծվելու են այդ հարցի լուծմանը եւ պատասխանատու այդ հարցը լուծելու են թշնամու հետ։ Սրանք չեն կարողանում թշնամու հետ նստել խոսել, չեն կարողանում։ Սրանք չունեն այդ օրովը, դրանք չունեն այդ ոգին նստեն թշնամու հետ եւ կոնկրետ հարց լուծեն։ Մենք դա անելու ենք։ Մյուս կողմից էսի հարցը լեգալ ցանկությունը կա։ Դա նույնս հարցն է։ Ես արդեն ասացի, որ պատասխանատվությունից փորձում են խուսափել։ Պատասխան ցանկացած բան,
որ իրանց իշխանության երկարաձգմանը չի վերաբերում, նրանք փորձում են այդ հարցերով չզբաղվել։ Ալիևի հողորտանքները շարունակվում են լռությունը եւս մեր կողմից։ Ինչու՞։ Լավ հարց, Ալիևը հողորտանքները եղել են ինչ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո։ Եվ Ալիևը հիմքեր ունի հողորտալու ի վերջո։ Հիմքեր ունի։ Հա, բացի նրանից, որ ինչ ուզում էր ստացավ, նա միշտ պատերազմներ նա հողորտած եւ ինչ բառեր ասեց օգտագործեց անձամբ Նիկոլ Փաշինյանի կապան, Նիկոլ Փաշինյանը ասեց սպառնաց անգամ, որ հեսա ես տեսեք ինչ տեղեկատվություն եմ տալու, որ Ադրբեջանում բանա փոխվելու, հմեկով էլ ոնց որ թե հարցազրույց ձայնագրեցին, բայց այդ ձայնագրությունը լույս չտեսավ, մենք չտեսանք, թե Նիկոլ Փաշինյանը ասելիք ունի, ոչ մի կերպ եւ ոչ մի պահին Նիկոլ Փաշինյանը չի արձագանքել Ալիևին, չէր արձագանքելու։ Ալիևը ունի տեսանելի վերահսկողություն Նիկոլ Փաշինյանի նկատմամբ եւ տեսանելի գերակայություն Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Նա Նիկոլ Փաշինյանին վերաբերվում է որպես իր սպասավոր, իր շահերի սպասարկու։ Եվ դա տեսանելի եւ անթափից է։ Հիմքեր ունի դրա համար։ Շատ լավ, ինչ որ իմաստով Ռոբերտ Քոչարյանը հայտ ներկայացրեց, ասելով որ մասնակցելու եմ, կրելու եմ, դա դուք ինչ եք կարծում, պայմանավորված է միայն ընտրություններով, թե մինչ այդ չնայած երկու կետի մասին էլ խոսեց, թե նաև մինչ ընտրություններն էլ, ինչ քայլերով եւ կապ տեսնում եք առաջիկայում սպասվելիք հանրահավաքների, մասնավորապես վաղվա, կարծեմ ընդդիմությունը նաև եւս մեկ հանրահավաք է նախատեսում Սյունիքում, որից հետո պետք է լինի ըստ էության վերջնարդյունք ապահովող, հա, այս մի հանրահավաք, անհրաժեշտություն կա, որ այդպիսի հայտ ներկայացած անձը հրապարակ գա եւ իր առաջնորդի դերակատարումը, լիդիայի դերակատարումը չի լինի, այդտեղ կա հաստատի եւ այդպիսի հարց բան տեսնում եք։ Տեսեք, ես որևէ կերպ չեմ ուզում եւ մեկնաբանել եւ խորհուրդներ տալ Ռոբերտ Քոչարյանին որպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, կարծում եմ եւ վստահ եմ, որ ինքը ավելի լավ գիտի իր անելիքները եւ ունի իր ճանապարհային քարտեզը մասնակցության։ Մի բան հստակ է, որ նա ասես մասնակցել եմ, այսինքն վերահաստատեց իր քաղաքական հայտը եւ վստահություն հայտնեց, որ ինքը իր բառը օգտագործեմ, կրելու է Նիկոլ Փաշինյանին եւ կրելու է ցանկացածին, ովքեր Նիկոլ Փաշինյանի կողքն են կամ սպասարկում են Նիկոլ Փաշինյանական նիկոլիզմի շահերը։ Հիմա ինչ վերաբերում է ընդհանուր պայքարին, ես նույնպես կարծում եմ, որ Սյունիքում շատ կարևոր կլինի եւ ազդեցիկ կլինի եւ ազդեցություն կունենա ապագայի տեսակետից շատ արդյունավետ կլինի մեծ հանրահավաք անցկացնելը։ Մարզներ, որ առաջինը դուրս շպրտեց պարտված կապիտուլը։ Եվ բացի դրանից այն մարզներ, որ ամենաշատն է այսօր ուղիղ վտանգված Արցախից հետո։ Հա, եւ այդ տեսակետից խիստ կարևոր է, արդեն տանում են Սյունիքից։ Դե վտանգված, այսինքն մեր ամբողջ հայրենիքն է վտանգված, որովհետեւ Արցախը նույնպես մեր հայրենիքն է, այսինքն վտանգը ոչ մի կերպ չի նվազում, այլ ավելանում է։ Հիմա թե դրանից հետո ինչ հանրահավաք, թե եւս մի հանրահավաք, անկեղծ ասած Անժելա ջան, ես զերծ կմնայի գուշակություններից։ Ես կասեմ հետեւյալը, որ այն նախնական մտայնությունը, որ պայքարը Փաշինյանի դեմ եւ նիկոլիզմի դեմ լինելու է կարճաժամկետ, այդ մտայնությունը սին դուրս եկավ, որովհետեւ շատ պարզ պատճառով պայքարի մասնակցությունը, ես դրան արդեն անդրադարձա, ընդհանրական մասնակցությունը բավարար չի, ընդվզման ծավալները եւ մակարդակը բավարար չի։ Եվ դա է խնդիրը։ Պետք է պատրաստվել երկարաժամկետ պայքարի։ Եվ այդ երկարաժամկետության մեջ պետք է չընկրկել եւ չկասկածել, որ կրելու է։ Շատ լավ, մեծ հարցազրույցով հանդես եկավ նաեւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Ազատագրված տարածքների հետ կապված իր գնահատականը մոտեցումը շահարկման տեղիք տվեց։ Դուք ձեզ տեսնում եք ոչ մի թիզականների կողքը, թե ինչպես ասեց Սերժ Սարգսյանը, իրենք փաստորեն պատրաստվում էին վերադարձնել։ Եվ արդյոք սա շահարկման տեղիք չտվեց այս նույն նիկոլականների համար, որ ասեն տեսեք, չնայած այստեղ համեմատելու ոչ մի բան չկա, բայց այնուամենայնիվ։ Տեսեք, ես անդրադառնամ ընդհանուր առմամբ հարցազրույցին երրորդ նախագահի, շատ հանգամանալից եւ մանրամասն հարցազրույց էր եւ մի շարք հարցերի հետ կապված նա իր մոտեցումները ներկայացրեց, որոշ հարցեր բաց մնացին, այսինքն պատասխաններ չտրվեցին, այն
ենթադրությամբ, որ ապագայում դրան անդրադարձ կկատարվի։ Ես կրկին կարծում եմ, որ ինչպես երկրորդ, այնպես էլ երրորդ նախագահի խոսքը չարժի մեկնաբանել, նրանք գիտեն ինչ են ասում եւ ինչպես են ասում։ Ես կարող եմ ասել մեր մոտեցումները, այդ թվում ազատագրված տարածքների հետ կապված։ Ես կարծում եմ եւ մենք կարծում ենք որպես քաղաքական ուժ, որ առավելապաշտական կամ նվազապաշտական մոտեցումների մեջ չի խնդիր, այլ իրապաշտական մոտեցումների մեջ պետք է լինի ձևաչափը եւ ազատագրված տարածքները որպես այդպեսին, ինչպես եւ ասվեց, ամենասկզբից անգամ 90-ականներից տրամադրվածություն ա եղել վերադարձնելու եւ ազատագրված տարածքներ անգամ չի ներկայացվել, այլ ներկայացվել է որպես տրամադրվածություն Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, այն ժամանակա ռազմաքաղաքական իշխանությունների կողմից, Վազգեն Սարգսյանի կողմից, ոչ Արցախի վերնախավի իշխանության կողմից։ Ես չեմ ուզում մենք բանավիճենք դրա մասին, կամ փաստաթղթերը, որտեղ անուններ նշել։ Մեծ կլոր սեղանի կամ բոլորը գրեթե կան քիչ բացարձակ կամ փաստաթղթերը եւ հարցազրույցի ժամանակ էլ ասվեց նրա մասին, որ 90-ականներին անգամ տրամադրվածություն կար կարգավիճակի փոխադիմաց բաների տարածքների վերադարձում։ Չգիտեմ 4-5 Ես ասում եմ 90-ականներ, որտեղ վերջին արդեն մի քիչ հարց այլ կերպ է դրված։ Այնպես ինչպես եւ ասվեց։ Հիմա մեր մոտեցումը այդ տեսակետից հետեւյալն է, որ իրապաշտականը այն է, որ ընդհանուր առմամբ բանակցությունները վարելիս, երբ որ դիմացինը կապիտուլյացիա չի ենթարկված, հա, որտեղ տվյալ դեպքում մենք ենք, որ դիմացինը կապիտուլյացիա չի ենթարկված, քո առավելագույն պահանջից միշտ ավելի քիչ ես տանում, որտեղ դա բանակցություններ են։ Եվ երբ որ դու քո առավելագույն պահանջը դնում ես սեղանին, եւ քո առավելագույն ակնկալիքը դնում ես սեղանին, դիմացինը դա արդեն ունի, եւ սկսում է ստանալ, փորձում է ստանալ դրանից ավել։ Եվ այդ տեսակետից մենք կարծում եմ բանակցային այս ընթացքում ունեցանք այն ինչ որ ունեցանք եւ չկարողացանք մեր ռազմական հաղթանակները 90-ականների դիվանագիտորեն եւ պետականորեն փաթեթավորել որպես վերջնական հաղթանակ եւ դա բանակցային այդ թվում դիրքորոշումների մեջ եղած իմ կարծիքով թերացումներ են։ Մենք կարծում ենք որ երբ որ դու ազատագրված տարածքները վերադարձի մոտեցում ես դրսևորում, վերջում ունեմ ես այն ինչ որ ունեցել։ Ոչ միայն վերջում ունեմ ես այն ինչ որ ունեցել, նաև գալիս է ինչ որ մեկը, որ արդեն Շուշին Շուշա է ասում եւ Շուշան էլ արդեն ներկայացնում է որպես ոչ հայկական կարգավիճակ ունեցող քաղաք։ Շատ լավ։ Եվ տեսեք Գյումրիում ինչ որ բաներ է կազմակերպում։ Ինչ է կարծում Փաշինյանի այս շոուները դեռ իմաստ ունեն, փորձում է ամեն ինչի վրա խաղալ աշխատել։ Ինչի՞ մեծ մարդը չի հրաժարվում։ Թեպետ այս դեպարս է դրանով եկել է իշխանության, չնայած դրանով բերեց երկիրը պետության քարուքան դարեցա, պետությունը այսքան մահեր, կորուստ եւ այլն, բայց մարդը չի հրաժարվում դրանից։ Եվ այլ գյումրեցիների, պահվածքը կամ չգիտեմ, ճիշտ է ասել գյումրեցիների թե մի խմբի։ Ես չգիտեմ ովքեր են այնտեղ հավաքում եւ աջակցում Փաշինյանին, դրա մարդիկ են, ովքեր աջակցում են եւ աջակցել են եւ աջակցում են Փաշինյանին։ Հիմա եթե Փաշինյանին մեր մեծերի ձևակերպումներով մենք կարողանում ենք ընդհանուր առմամբ հանրությունը, մենք փորձում ենք հանրությունը տարանջատել նրանց ովքեր ազգային եւ ազգայնական մոտեցումներ ունեն, նրանց ովքեր ապազգային եւ հակապետական մոտեցումներ ունեն, նրանք ովքեր աջակցում են Փաշինյանին, նրանք նույնպես ապազգային եւ հակապետական։ Այսինքն որ ասում է սև ու սպիտակի բաժանը, ակնհայտ է հայ-թուրքի բաժանը։ Անկամ այս ճիշտ այլ է։ Նայեք, տեսեք, դրա ձևակերպումը տվել է մեր մեծերից ներքո, ասել է արտաքին թուրք, ներքին թուրք։ Դրան անդրադարձել է այդքան Հայկ Ասատրյանը, որը ասել է թուրքացած հայեր, հա։ Այսինքն ձևակերպումները կան, բայց խնդիրը այդքան դա չի, խնդիրը նա է, որ մինչև մենք ներքին, մեր թիկունքի խնդիրը չլուծենք, երբ որ Հայաստանում գերակա կլինի եւ աներկա կլինի ազգայնականությունը եւ հայկականությունը, մենք արտաքին թշնամուից մեր հարցերը չենք կարողանալ լուծել։ Եվ այստեղ նույնպես, ինչպես եւ ասեցի, ցանկացած ապազգայնության եւ հակապետականության նկատմամբ պետք է անհանդուրժողականություն։ Սեթեվեթել չի կարելի։ Չի կարելի ազատության անվան տակ կամ մարդու իրավունքների անվան տակ հանդուրժել ամենաթողությունը։ Չի կարելի հանդուրժել օտարի գործակալներին։ Չի կարելի հանդուրժել այլասերվածությունը եւ սրբապղծությունը։ Չի կարելի դա հանդուրժել։ Այո, մենք տեսանք դրա հետևանքները եւ դրա հետևանքն է, որ մենք ունենք Հայաստանում այս իրավիճակը։ Շատ լավ, վաղը հանրավակն է սպասում, մեծ հանրավակ, ձեր կոչը հանրությանը ձեր աջակիցների կամ ընդհանրապես հայ ժողովրդին։ Խնդրեմ, ինչու պիտի վաղը ժամը 3-ին 15:00-ին քաղաքացին հայ մարդը գա Ազատության հրապարակ, ինչու։ Տեսեք, ես հայ մարդուն
որովհետև հենց հայ մարդուն եւ հայությանը եւ մեր հայրենակիցներին, հայ հայրենակիցներին եւ ոչ թե նրանց, ովքեր միայն բնակվում են Հայաստանում, բոլոր նրանց, ովքեր մտահոգ են մեր հայրենիքի ապագայի հետ կապված, բոլոր նրանք, ովքեր մտահոգ են մեր ավանդույթների, սովորույթների հետ կապված, բոլոր նրանք, ովքեր մտահոգ են մեր դավանանքի հետ կապված, մեր ընտանիքների հետ կապված, մեր հայկականության հետ կապված, մեր մշակույթի, մեր լեզվի հետ կապված, բոլոր նրանք, ովքեր դրա համար մտահոգ են, ես առաջարկում եմ, խնդրում եմ, հորդորում եմ, վաղը գալ հանրահավաքի, որովհետև հանրահավաքում մենք բոլորս առանձին վերցրել բոլորս միասին պայքարելու ենք իմ թվարկած արժեքների համար։ Եթե հանրահավաքում կան ուժեր, հանրահավաքում կան մարդիկ, ովքեր ձեր դուրը չեն գալիս, անգամ ովքեր որոնց դուք պատասխանատու եք տեսնում այս ամեն ինչի համար, ոչինչ։ Եկեք հանրահավաքի, մենք լուծենք առաջնային խնդիրը։ Մենք լուծենք եղած իշխանախմբի եւ Նիկոլ Փաշինյանի հեռացման խնդիրը։ Մյուս փուլում ձեր նախասիրություններով, ձեր մոտեցումներով ընտրեք կամ գնացեք նրանց հետևից, ում որ դուք հավանում եք, ում որ դուք վստահում եք, բայց հիմա եկեք միասին, բոլորս միասին փորձենք ազատվել այս արհավիրքից եւ այս չարքից։ Շնորհակալություն, մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն էր ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանը։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, խնդրում եմ մնալ մեզ հետ։